մեր խաղաղությունը, նախ մեր խաղաղությունը, որքան էլ որ դա ձեզ դուր չգա, որքան էլ որ դուք զզվեք դրանից, վատ զգաք, չսիրեք այն, լրիվ իրական է, եւ այն մարդիկ հատկապես, ովքեր զինծառայող ընտանիքի անդամներ ունեն, որդիներ ունեն, այն մարդիկ, ովքեր ապրում են սահմանամերձ գոտիներում, ընդհանրապես այն մարդիկ, ովքեր մտահոգ են Հայաստանի անվտանգությամբ եւ զարգացմամբ, վայելում են իրական խաղաղությունը։ Եւ արդեն քանի ամիս, տարուց ավել մենք սահմանին զոհ չունենք։ Ավելին ասեմ, երկու պետությունների միջև, ավելին ասեմ, ես ձեզ քանի անգամ պետք է ասեմ, որ դուք ինձ չընդհատեք, որ դուք սովորեք այդ դասը։ Ավելին ասեմ, երկու պետությունները ուղիղ, ուրեմն առևտրային համագործակցություններ են համագործակցություն են հիմնադրել եւ նաեւ երկրների ուրեմն միմյանց տարածքը օգտագործելով բեռների տարանցման համար, այնպես որ խաղաղությունը կա, խաղաղությունը իրական է, մարդիկ վայելում։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։